Motion this. Azad. Առաջին հերթին ես այսօրվա առիթով շնորհավորում եմ բոլորիս, այսօր մեր պետության, պետականության ամենակարևորագույն օրենքի սահմանադրության օրն է։ Եվ մեր 2016 թվականի ամառային զորակոչի մեկնարկը զուգադիպեց այս նշանավոր օրվան հետ։ Պետության հիմնական երաշխիքը, անվտանգության երաշխիքը հանդիսանում է մեր պետության զինված ուժերը, և մենք հերթական անգամ համալրում ենք հայոց բանակը, համալրում ենք մեծ Նժդեհի աճյունի կողքից։ Ես համարում եմ, որ Նժդեհի ոգին մեր գլխավերևում սավառնում է։ Ես համարում եմ, որ տղաները, ովքեր մեկնում են այստեղից ծառայության, պաշտպանության, իրենց հայրենիքի պաշտպանության գործին, նրանք ծառայելու են Նժդեհաբար և Դավիթբեկաբար։ Այսօր, ի տարբերություն մնացած զորակոչերի, ես հրավիրել եմ այստեղ այն տղաներին, ովքեր ապրիլի 2-ից 6-ը այդ թեժ մարտերի ժամանակ մարտնչել են և այժմ կանգնած են իմ աջ կողքին։ Այո, և այս տարի դաշտային պարապմունքների ժամանակ հրաձգությունից պատվոգրով պարգևատրվում է Աճանանի դպրոցի 10-րդ դասարանի աշակերտ Դավիթ Արթուրի Սիմոնյանը։ Դաշտային պարապմունքների ժամանակ հրաձգությունից բարձր արդյունքներ ցուցաբերելու համար Կապանի զինվորական կոմիսար փոխգնդապետ Գրիգորյան։ Եկեք ծափահարեք այս երիտասարդին։ Ապրես, շնորհակալություն։ Ես հենց դրա համար ցանկացա, որ առաջին զորակոչի ժամանակ մեր տղաներին մեծարման խոսք ասեմ, խոնարման խոսք բերեմ, հենց այն տղաներին, ովքեր գնացին մահվան դուրը և բարեբախտաբար հետ եկան։ Պատվոգիրը տրվում է Դավիթ Յուրիկի Հարությունյանին 2016 թվականի ապրիլյան քառորյա պատերազմին ակտիվ մասնակցելու համար, Կապանի զինվորական կոմիսար։ Հաջորդ պատվոգիրը ցանկանում եմ տալ Խաչիկ Ծատուրի Ոսկանյանին նույն տեքստով։ Եվ հերթականը Սուրիկ Սպարտակի Հովսեփյանին։ Մեր պարտադիր զինվորական ծառայողներին, տղաներ, ովքեր 2 տարի առաջ ոմանք այստեղից, ոմանք զինկոմիսարատի բակից մեկնեցին զինվորական ծառայության, պարտադիր զինվորական ծառայության, իրենց պարտքը կատարելու հայրենիքի հանդեպ, իսկական կռված տղաները։ Եվ դուք պատկերացրեք, որ թշնամին ունի մեկ հարվածային բրիգադա, հատուկ նշանակության բրիգադա, որ հույսը դրել էր այդ բրիգադայի վրա, որ յուրաքանչյուր ուղղությամբ, եթե ցանկանա, նա կարողանալու է ճեղքել։ Բայց դեմ առնելով այս առյուս տղաներին, նրանց ոչ միայն քիթը ջարդեց, այլ ծնոտը ջարդեցին այս տղաները։ Ամեն մեկը իր սրբազան խնդիրը կատարեց, իր հրամանատարի հրամանները կատարեց։ Սամվելը տանկիստ է, նա այդ կարճ օրերի ընթացքում խոցել է թշնամու 2 տանկ, խոցել է 1 Ուրալ մեքենա և ոչնչացրել է 300-ից ավել թուրք։ Լեռնային Ղարաբաղի
Հանրապետության նախագահի հրամանագրով Սամվել Սաղաթելի Սահակյանը պարգևատրվել է մարտական խաչ շքանշանով։ Մարտուն Արամի Հովանիսյան, մեր մարտական ընկերոջ զավակը։ Մադաղիսի շրջանում եղել է հրանոթի հրամանատար։ Քառորյա պատերազմի ժամանակ ամենաշատ կրակած հրանոթը, ամենաշատ կրակած արկերը դա բաց է թողնվել այս երիտասարդի հրամանով իր հրանոթից։ Ճանաչվել է քառորյա պատերազմի ժամանակ ամենալավագույն հաշվարկը, որի համար ես իմ պատվոգրով ուզում եմ պարգևատրել ապրիլյան քառորյա պատերազմի ակտիվորեն մասնակցելու համար։ Շնորհավորում եմ։ Օնիկ Հենրիկի Խաչատրյան, Թալիշում մասնակցել է պատերազմին, եղել է կապավոր այս երիտասարդի շնորհիվ ոչ մի պահակետում կապը չի խափանվել։ Անհրաժեշտության դեպքում սողալով մոտեցել է յուրաքանչյուր մի կապի միջոցի վերականգնել, որպեսզի հրամանատարները կարողանան ժամանակին հրամանները հասնեն կատարողին։ Եվ այս հրաշալի տղան իր ծառայության համար պարգևատրվել է Անդրանիկ Օզանյան մեդալով։ Իսկ այժմ պարգևատրում եմ ես զինվորական կոմիսարի պատվոգրով նույն տեքստով։ Շնորհավորում եմ։ Ալյոշա Գագիկի Խաչատրյան, գնդացրորդ, մեր լեզվով պուլիմյոտչիկ։ Ուրեմն ամենակարևորագույն զենքը, որը ապահովում է զինվորի առաջընթացը, ծառայել է Մադաղիսում, սրբորեն կատարել իր պարտքը, պարգևատրվել Անդրանիկ Օզանյան մեդալով, իսկ այժմ նրան պարգևատրում է Կապանի զինվորական կոմիսարը։ Շնորհավորում եմ։ Ֆելիքս Ռոբերտի Հովանիսյան, նշանառու, Ան-17 զենքի մագնիշը, նշանառուն, որ պետք է ոչնչացնի թշնամու, պարգևատրում եմ իմ պատվոգրով։ Շնորհավորում եմ։ Կեցես, արժանի ես այս ծափահարություններին, քո խնդիրը կատարել ես մեծ պարտքով և պատասխանատվությամբ, որի համար պարգևատրվում ես իմ պատվոգրով։ Հակատանկային միջոց գոյություն ունի ֆագոտ, ֆագոտի օպերատոր, և իր ֆագոտից խոցվել է մեկ թշնամու տանկ, ինչի համար բոլորի ծափահարություններ եմ խնդրում և պարգևատրում եմ իմ պատվոգրով։ Այո, ծափահարության արժանի, ինչի համար ես պարգևատրում եմ իմ պատվոգրով։ Արսեն Սերգեյ Հակոբյան, իր ծառայությունը անց է կացրել Ջաբրայելում որպես կապավոր, և իր խնդիրն է կատարել կապը ապահովելով բոլոր դիրքերի հետ, որի համար բոլորի ծափահարություններն եմ խնդրում և նույնպես պարգևատրում եմ պատվոգրով։ Կապավոր, նույնպես իր սրբազան պարտքը կատարած ազնվորեն և բարձր պատասխանատվությամբ կատարած զինվոր, և Կարեն
Զոնիկի Հարությունյան, ծառայել է Մարտակերտում, դասակի հրամանատարի տեղակալ։ Այս տղաներն են ղեկավարել դասակները և արժանացրել մեր ժողովրդին այսօրվա արևի շողերին։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Պաշտպանության նախարարի պատվոգիրը հանձնել մի զինվորի, ով անբասիր և բարձր պատասխանատությամբ ծառայում է հայոց բանակում։ Եվ այս պատվոգիրը պաշտպանության նախարարը անձամբ ուղարկել է, որպեսզի ես հանձնեմ նրա ծնողներին։